Մանկական Եվրատեսիլ 2021 թվականի երգի միջազգային մրցույթում Հայաստանին հաղթանակ բերած 15-ամյա Մալենան Instagram-ի էջում նոր լուսանկարներ է հրապարակել։ Համացանցային օգտատերերը նկատել են, որ աղջիկը շատ համարձակ կերպարով է հանդես եկել, ավելին ոմանց կարծիքով դա իր տարիքին համապատասխան չէ։ Մալենան իր հրապարակած լուսանկարների շարքում նկար է տեղադրել, որի վրա գրված է. Ես սիրում եմ հայրիկի կատակները։ Հիշեցնենք, որ Մալենան դերասանուհի Աննա Մանուչարյանի դուստրն է։ Գաղտնիք չէ, որ դերասանուհին բավականին երիտասարդ տարիքում ամուսնացել է, 20 տարեկանում արդեն ծնվել է Արփին, նույն ինքը Մալենան։ Աննան վաղ տարիքում էլ ամուսնալուծվել է և ստիպված է եղել միայնակ մեծացնել դստերը։ Դերասանուհու խոսքով ամուսնալուծությունից հետո իր նախկին ամուսինը երբեք ցանկություն չի հայտնել տեսնելու իրենց դստերը։ Ես դպրոցից առաջ եմ նախապատրաստել նրան, որ անակնկալի չկա, որ ինչ-ինչ հարցերի պատասխաններում իրեն վատ չզգա աղջիկս։ Որևէ մեկը, հայրը, տատը, պապը, հորեղբայրը տարիների ընթացքում չի հետաքրքրվել նրանով, չի շնորհավորել նույնիսկ նրա տարեդարձը։ Տարիներ առաջ իր հարցազրույցներից մեկում անկեղծացել էր Աննա Մանուչարյանը։